Ari, du Nachbär. Ari, in Horo Nachbär. Sahar, sahar, sari, sahar, che masi. Jahan, jahan, pismar, tu jahan, che masi. Tunare, tunare. Chica, mat, Sasha, knatze. Vai, Sasha, gandatnele. Vedeți că nu, Sasha. Sasha, sari, sari, tine. Jahan, jahan, yes, nemoni, kuji, kuji. Սոմնակ, հաբաս չորս տարի աչքները ջուր կտրեց սպասելով։ Որտեղ է մտադիր աշխատել, Թիֆլիս, թե Բաքու։ Չէ, Մատվեյ Եգորիչ, ուզում է գյուղում մնալ։ Գյուղում։ Գյուղում։ Ինչպես է, դո գյուղումն է եղալի գործ կլինի։ Լսի, ո քամիներ չկա գլխումը։ Արջում ես, այպես առամ։ Մատվեյ Եգորիչ։ Այդ դու ես այդղա, այդ է մեծացել ես ա։ Հրիս, դիպլոմ, այդ ուրանոցներ։ Բարե Մայգո, ոնց ես։ Լավ եմ, լավ եմ։ Տեսնեմ, որ ուրան ես։ Ապա մեկ աշկո մարի եղբայր, արի, արի, արի։ Պատմիր մեր Մոսկվայից, մեր ալմա մատերից։ Խանում, գրիկ հորաղանա գալիս։ Հա, գրիկ հորաղա։ Խանում ու պարիչն էտ միացին։ Գրիկ հորաղա։ Գրիկ հորաղան է գալիս, ինչ ես կաններ նա սամավարը բեր։ Գրիկ հորաղա։ Ետուր են ստանում։ Ինչ ես կաններ արին հետևից։ Սար, Սար, ես լավ նշան է, որ գրի քորաղաներ է գալիս աշկալու սանքի։ Ասկի չեր է գել այդպես ընդանիքով։ Սար, Սար, կարծեմ շատ էլ չեր գալիս։ Չեր գալի, չեր գալի։ Սաշա, տեսնում ես, ինչ է նշանակում յուրիստ որձ ունենալ։ Սա թերեսն է, չէ։ Թերեսն է, Սաշա ջան, թերեսն է, թերեսն է։ Նու եղբայր, այժմ մի շիկ աղջիկ կտեսնես, որ են քո տեսած թերեսանքի, մեկ գեղեցկուի է դարձել, որ պրոստը պրել ես։ Համեցեք, գրիկ հրաղա, համեցեք, համեցեք։ Այ, բարով ես եկել, բարով հազար բարի ես եկել, մեր աչկի, մեր գողի վրան ես եկել։ Բարև ձեզ։ Աչկը դվույս էլի Սահակ բեկ, տղատ էլ եկավ, հավարդաս, դիպլոմով, հա? Բարև ձեզ տիկին։ Բարև։ Շնորհակալ եմ։ Մայո պաշտենի է։ Այսօր մենք երկրորդ անգամ ենք հանդիպում իրար։
همه چک دیگین، همه چک. این چرا چک باید؟ من در این شاد دهندی بین. همه چک، همه چک. بس حرام سیما نوره، ها؟ بیما که گرد. همه چک پیره جاد، ای سرشان. باره دست. جانه چه چکید؟ ورکم پخوازم دستم زوری ارد. چورت داره هم سر یرمی پارا بیلم. گرد کس الک شاد. همه چک. مدبازین! مدبازین! Sil vous plaît, tour de vache. Pam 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 Orti del yakan ve sen. Nora kaleng, baro zezel açkalı sen kanın. Baro duyan ne lan baktı arjana nasıl orti. Hametsek, ay lan tantiti. Hametsek. Bir o beş kaşet. Ham muraba, ham ara. Gör ki. Dağit destel uça, tevere sarın. Terçumes ha, o. Saşa, Saşa. Der saç zamana kunana zahil aşıkları hepsil bir anelu. Araş pek para bir ispat bir. Terezen şifası bir bak hele. Ali, Ali, Ali kezet bek hemenk. Kolega nereye kalkar? Yes kod zangır gelirim duyma. Nimi yansı lan kakız kızı. Eh, şu raborlini. Arov lav gortunun as. Çak praktika. Hayvan sterov cebet tırzatsınız. Horet umoret yeraktika hatısanız. Milav, Harus, Hazarner, Ojitune çok açık el, Çankes, bu mayo başlayınye. Ձեր ասասներից երևի միայն մեկը կլինի. Այն է հոգալ ծնողածս հանգիստ ապրուստ. Իսկ ինչ վերաբերում է չախ պրակտիկային, Հազարներին, Հարուս Ոժիտունը ծող աղջկա, ոչ, չեմ կարծում, թե այդ աստիճան ընդունակ լինեմ պճանալու. Ոնց, ոնց, պճանալու? Բաս որ չախ պրակտիկան գա, կմերժես, որ հազարներով օժիտ ունեցող աղջիկ սիրես, չես ամուսնանա, փողը չես վեցնի? Ես անիրավության կողմը չեմ լինի, զրկողին չեմ պաշտպանի, թե կուզ հազարներ էլ տան, և աղջիկն էլ չեմ առնի, որևէտև նա հարուստ օժիտ ունի. Չէ, հիմա եկեք թամաշանեն, թե ոնց են երկու յուրիստերը իր արյախից քաշտան. Չէ, Սաշան զորմա է, երևում, զորմա. Պաստոր! Բրավո, բրավո, Մատվեյ Իգորիչը հաղթվում է. Պաստոր, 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 բույ, այդ առաբադու քո թշնամին ես, երբ է լեսնված, որ պաստաբանը փող շահի իրավացի կոմից, լավ վարձատրություն տալիս են միշտ անիրավները. Զրկվածներին պաշտպանելն էլ փող է բերում, Մատվեյ Եգորիչ, բայց որ ավելի կարևոր է, մարդուկեկան մեծ բավականություն է զգում, երբ հաջողում է հարստարողի ձեռքից փրկել մի ազնիվ աշխատավորի. Այ երբ ինձ գործի մեջ կտեսնեք, հենց այստեղ, ձեր դատարանում. Ի՞նչ, չլինի մեր գյուղումն ես ուզում փորձել դալլակությունդ. Ահա թե ինչ, նոր բաներ ենք լսում. Այո, վճռել եմ այստեղ մնալու գործել. Դուք կատակ չեք անում, ուզում եք գյուղում մնալ և ոչ Թիֆլիս. Թիֆլիսում փաստաբաններ շատ կան, իսկ այստեղ ոչ ոք. Բարև ձեզ. Ուրա, տանուտերն էլ եկա, Սաշա, մեր տանուտերն էլ, պարոն Աշակը, հա, էդ մեզ ճահել, դեր ինչ արած, Աշխարհս միջահելներին է, ուսում արած է, հա, ուսում չեք փիլիսոփ հայ է. Բարև ձեզ, պարոն Ալեքսանդր. Արի, արի մի շնոր հավարիր, աչկալու սանքարա. Բարի եկեք էդ պարոն Ալեքսանդր. Աչքներդ լույս։ Շնորհակալ ենք։ Անուշի։ Մեսնի։ Երևի երկար չեք մնա գյուղում։ Ոչ հակառակը երկար կմնա։ Իրա։ Լսում ես տարուտե։ Սաշան ուզում է մեր գյուղումս գցել իր պրակտիկան։ Որ իմանաք թե որքան պետք ունիք մի փաստաբանի, որ կարողանար հասկանալ օգնել գյուղացուն։ Խնդրեմ, ներեցեք, ներեցեք մեզ։ Ժա։ Ներեցեք։ Արի, բացի։ Ահա, պրծանք, գտավիր ենպես պանտաժով, հմի երազներ կտեսնեն, պլաններ կսարքեն, որ էլ ասել չուրինի։
դու չես տեսի, գնանք ցույց տա։ Սաշա, մենք գնում ենք այգի, դուք էլ կգա։ Կգամ։ Պարոն Արշակն էլ թող գա։ Գնանք։ Հայրիկ, մենք գնում ենք պարտեզ, եթե ուզում եք գնալ, գնացեք, ես հետ կգամ։ Լավ, գնաց։ Յա, զանգերն էլ տվեցի։ Ես գնացի։ Ուր, Մաթեյ Գորիչ, ուր, գործե։ Համեցեք։ Օրոմսին։ Որջրակով պնդրեիր է, եսպես պես ասում։ Եմ Մաթեյ Գորիչ, գյուղի աբլակատ։ Գյուղի աբլակատս որն է, մարդը պրիսյաժնի, հասկանում ես, պրիսյաժնի, 1000 աբլակատի մի ձերքով հուպ կտավու, չէ կտնի։ Ես գնացի։ Ուր, Մաթեյ Գորիչ։ Գործեր, հետո միասին կգամ, կրոջս ես, կգամ։ Ահա, ես եմ Մարգարիտին։ Այ շատ ապրես։ Բաս մի լավ քեֆ ենք անում, չէ՞։ Հա, ասել եմ, միտ շաղ գարեն մորթելու, լավ քեֆ ենք անելու։ Մի քեֆ անենք, որ սա գենը հավաքվի գլխներիս, այ պաշտենի։ Չէ գնա, անգրիքոր, թերեզը երևի դեր կմնա էստեղ։ Սաշային ես շատ սիրեցի, էն որ ասում է, թե գյուղումը պտում ենք, շատ էլ հալատխում ենք, այդ ճահելները սկզբից այդպես բարդացնում են, դեր թողում ենա գյուղում, զզվի ամեն բանից, նոր հետո իհարկե։ Դե իհարկե, խենթություն է ասածը Գրիգոր աղա։ Դե իհարկե խենթություն է, ախր ինչ գործ պտի ունենա գյուղումը, մեկը հնչի ես, մի թե պետք ունեմ խոստովոր, չկել չէ, ող չկերան կաճալ վարդիրոս, համ էժա, համ էլ որենք իմաց։ Չէ, իմարություն թող չան, թողգնը Թիֆլիս, փողջում տամ, մի լավ կանտոր բաց կան իր համար, ես խոսք եմ տալիս դրան 2000-3000 կոծ տալ, ենքան ծանոթներ ու բարեկամներ ունեմ, բոլորին ծանոթացնեմ, տղայիս պես նայեմ, հա, ինչ կասես, Օրոմսի միջահար։ Իհարկե, քեզ մատաղ, Գրիգոր աղա, դեր հլա նորա եկել, ջահելա, թող հլա մեկ ամառը հանգստանա։ Թող հանգստանա, քեֆ անի, իմ տան դռներն էլ նրա առաջ բաց, իմ բաղերն էլ, հա, ինչ կասես, Սատելին ջան։ Հա, դե, գնացիք։ Համեցեք։ Սակբեք, որ հակից ժամանակը մատենում է գիտես։ Հայերք։ Լավ, մի մտացի նստեղսին, մի մտացի, չես կարող տալ, ջանը ծաղլնի։ Կուվ ես պատրեմ դենքցեմ, Սաշային գուրբանանեմ, մի քանի հազար նինչ է, որ կոքեպին։ Ասացի չէ, Սաշան կաշխանի, կամաց կտա։ Դե որ այդպես է թասացնենք մուրակը, Գրիգոր աղա։ Այ մարդ, քեզանիցով փողուզող չկա, ասացի չէ, Սաշան կաշխանի, կամաց կտա։ Շնորհակալ եմ, Գրիգոր աղա, ծանր բերից ազատեցիք ինձ։ Դու քեֆդ քող պահի, հետ չմտածես։ Գրիգոր, հա, նստեցիր։ Վայ սկապես որ, հա, դե գրացի։ Դու Սաշային շուտ գրդիր մեզ մոր, դե թերեզ էլ հազիվ կրտված պարդի ու ուտեսել, հասել, ճահել, դեսել, չանա էլ խպում, չանա։ Գրիգոր, էլ իմ նստեցի։ Վայ իսկամ ես մոր։ Դե, մնացեք բարով, շատ շնորհակալ ենք, Սահակբեկ, համեցեք, եկեք, գնացեք, շատ ուրախ ենք մենք, գրեք, շատ ուրախ ենք, Սատենիկ, յա։ Մնացեք բարով, համեցեք, դիկին, համեցեք։
سر یه سری تکنه جان جان یه سنه بولی کوریکنه دوناری دوناری دوناخفر هاریم خورا تخفر دوناری دوناری دوناخفر یا ای مرد ای مرد گم یکی مطر گری کراغان از مر مورا کس پاتری پارت کس لوچین چاسری آسوه چه مزوم تو ساشا این زور بانری یرب ساشان کاش خاتی چه ساشان گری کراغی سردین کپا ها ها انچ لاف کلینی که باتی چه کاساک دنگ مردون نو باغنل کپرچاتسنن که پاغل کتابران چه مزوم ساک سرنگ نیر سر ساک جان این چوزو من اصن گری کراغان لام مرده گاروته لی میر هایرینی لرنره اینچ که اولی شکیخ کن میر اندارنره این لرنر نو اپاراجنره کارکاچون گیتر میر ارتره خوم خوم پاندورنره دو بناس دخته کیغل یه روی گروه سیری سیری میکن پای سیرومه چیزیرومه سیرومه چیزیرومه سیرومه چیزیرومه سیرومه چیزیرومه سیرومه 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 خنتیر کنن پوهنگ تالو اگک آری اگک کاتس تو ایشو چند فور بیرتا نرسنگ نگ کیراکوز این زند نگ آی کیراکوز برا چاگو برا چاگو اینچ کا اینچ کوزم آقیل میک زنداش کز مطا بور آقیل الکساندری هرن این که کهانی سودمو گرچونید سودمه یه سلیکا هانسور یعنی اسمن الکساندر گه تازه زاگونه بتل بر پنا وکسیلو فارد که کارانکشتان یا ما هیت وانت هور پنسلین آراش هزین از زاگونو این وکسیل دیره که بود شخصنه لامن کزن شخصنه لامن بابان سنن کزمتا باتوام هانسور باقسل خلی استاری ها بیر کیس که اسنل کتن او بیکن آقین آمی که خیل کنه سانساس دیرد گنا گری کن آقین اوزوما میر الکسان بگین ایران حساشینی ده ها یه سانساس می چه این آبادون ده می تسار باغ دستر آمی باغ دل گنا دویل هتن تس آقین آسم که تس آقین آسم که آه جگه Barış.
Համբի առաջ է, մոտ արի։ Չէ, ստեկն ստեմ, ստեմ ավա։ Այ բաղդաշարի արի է։ Այ բաղդաշար արի է։ Այ ինդեղնս։ Եկա, եկա։ Նստիրով։ Զաքար արի, զաքար։ Ստեղ եմ։ Դե ասատեսնենք ամի, չէ լինի պարտքում ես։ Չէ։ Հաս։ Հա։ Որ ասես է, են պատանքի փողն ինչը ընելելա չունեմ, հլա պարտնել վզիս։ Լսել եմ, որ ժամանքը թարզազակոն ես գտեր, հանց որ ես մեջ իմ պարտքել եմ, էլի, մին ես մարդու էլի, որ այդ զակոնով ես 100 մանեթ թարացել եմ, ու ինքը 50 գրացելի, որ ես ես 2 տարի բաղից ես տամ, բերչից ես տամ, ծորնից ես տամ, երից ես տամ, ու էլ այդ 200 մանեթ պարտքել եմ իրեն։ Լսել եմ ինձ կանես, որ մեզ կազատ ես այդ աստու պատվից։ Սպասիրան, ուրեմն դու պարտք ես վերցրել միայն 100 ռուբլի։ Հա չես մատա, աստված էլ գիտի, սրանք էլ գիտե, մի տարի բաղս դեր չտվավ, տուր պտի տա էլի։ Յանի զուր չես խոսում Բաղդասարան։ Ինչի՞ ադա։ Դարել ես պտի տա։ Հարի մայն թամար եք ալա։ Արել ատալիս ա, պտի տա։ Սպասեք, սպասեք, վերցրել ես պտի տաս ամի, բայց ասում ես պարտքը դարել է 200 մանեթ։ Տոկոս եմ տվել է, տոկոս։ Հարի մայն թե երբ արա չէ տալի, մինչի հարիցնի տակ ձեր չքաշեցի։ Բաղից բանից հարիցնից էլ ավ է տված կել եմ է, ես տարի վեքսիլի թազացրե, չկարացի տալ ու 100 ու 200 շինել։ Հաչ հեզ մատա, նեղն ալեցեմ, որ վեքսիլն էլ չեզ ում թազացնի, է, կալի սապողազի չոքը մլա ուզումա տուլ ու տեղը տել խլի։ Մատացար է դաղամի։ Մի ասատեսնեմ, որին ես պարտքամի։ Չէ, սկի չնան չի չես, չէ։ Ասա, մատացար ամի։ Դե մի նեղանակ ես մատա, ես հիմարացա, մտածեցի ուսում առած մարդ է, գլի որ արդարության կողմը պահես։ Ուրեմն նա է, Գրիգոր աղա։ Երկաց։ Այդ գործ ամի, թեև դժվար է, թղթեր չունես, փաստեր չկան, բայց ես կվերցնեմ, յուղացիկ վկակը կանգնեն։ Ահա բիրավիս եմ վկացեք, թե կարենաս այդ մարդին սդի տակ գցես մինեց ոլոր ես է, մեր սաղ կեղը կազատ ես ու մեր փրգիչը կտարս։ Նա, Ալեքսան բեք։ Սաշա։ Ես իմա կտրով։ Սաշա, տերես նզում ես կարկալ։ Պահիր նրան, շուտով կազատվեն։ Լավ։ Տերես նով արա։ Գրիգոր աղի աղջիկը, արի։ Դե մենք էլ գիտենք, որ Գրիգոր աղին դիպչիլը դժար է, զորբ է, փող շատ ունի, մեր նեղ օրին էլի նա է հասնում, Ալեքսան։ Բայց ինչեր եք խոսում, գործդ ես կվերցնեմ, ամի, ոչ մի կոպեկ էլ չեմ առնի քեզ դիկա, ժամանակն եք յուղն ազատել այդ հրեշի ձեռքից։ Ո՞ ես քեզ մատաղել եմ, Զաքար, Ալեքսան բեկ, բաղս ձերիցս գնումա, գործը հրեն սդումա, որդիկս կոտորվ են սովի։ Դարձել Գրիգորովան։ Հա։ Չի։ Ոս է։ Ավետիս անց գապոնա։ Սուտա, սուտա, խալխի ես ասել եմ էլ էդ կասեմ, տո գապ լեսկի կապեք չունի, որ դանդիք ես ինքարում է է լավ, երբ գործը կնշանակվի, ձեզ էլ իմաց կարը։ Ելավ, այն աստված կեզ որդնի, Ալեքսան բեկ, բաս մենք կպարձնենք, էլի։ Անպատճար։ Դեց եք, Վայ Ալեքսան բեկ, ես քեզ մատաղել եմ, թե բաղսությունը ազատեցիր, է, ընտանիքով քեզ օգնում։ Ամի, ամի, վեր կաց, ամի, դե գնացիք, գնացիք, բաղդասար, գնացիք, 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 գնացիք,
բաց քես մեր կարկաստ Ալեքսանդր։ Շատ շնորհակալ ենք Ալեքսանդր։ Շատ շնորհակալ եմ։ Զակա, զակա։ Դե գալիս եմ երի։ Ալե գնաց եք էլի։ Այդ Սաշա, թող այդ գործը, հանգիստ թող Գրիգորին, եւ որ կամ ավելի լավ է, թող գյուղը գնա քաղաք, գնա աչում եմ, գնա քաղաք մենք էլ գանք, էլ հերիք եղավ, էլ չեմ կարող Սաշա. Բայց ինչու։ Սաշա, ես, դու, մայրդ, քույրդ, բոլորս էլ նրա ձեռքի մեջ ենք։ Ինչի՞ դու պարտք ունես նրան։ Եվ շատ է այդ պարտքը։ 5000 5000 Բայց ինչ ստիպեց քեզ վերցնել այդ փողը։ Իսկ դու ինչո՞ւ ուզում արար, Սաշա։ Բակաս է այդ քո փողը 4 տարվա ընթացքում։ Ներիր, հայր, ես չգիտեի։ Կարծում էի փող ունես, եկամուտ ունես այգուց։ Այգին հենց առաջի տարվանից գրավ է նրա մոտ, տունն էլ անցյալ տարի գրավ առավ։ Ամեն ինչ կորած է այլևս։ Արեմ ձեզ, համեցիք, Գրիգորա, համեցիք։ Արեմ սանք, համեցիք, համեցիք, Գրիգորա։ Ակալեմ, աղջիկս ես խողմեր երեք, էլ, ասի մեկ մտեմ տեսնեմ, թե, ես, բարև որդիս, բարև։ Բարև ձեզ։ Ինչ է, չլի կրվել եք, հա? Չէ, չէ։ Չէ, չէ, այդ խոսելը դեր չես սովորել սակ մեկ։ Մինեղանա որդի, հայրը, միշտ էլ որդս լավն են ուզում հայրը։ Համել սակ մեկը խելոք մարդ, նան դու լսի, զուր բաներ չի ասի։ Չիշտ չմ ասում սակ մեկ, հա? Դե խոսում էինք իհարկե, հրամանոցը չէինք սպասում։ Աղջիկս այս կողմերն եք էլ, ես ուր է, հա, Երևում, աղբեր էլ Թերեզին տանը պահել չի լինում, չգիտեմ ինչ որ շատ է սիրահարվել ձերը Մարգարիտին, որ գնում էստեղ էլ տուն դարդար չկա։ Դու էլ ես այստեղ, Հայրիկ, Երևակա իր մի ժամը մեզ ներսում փակել, թե ինչ է մի քանի գյուղացիների հետ գործ ունի։ Դե պաստաման մարդ է արջուրս, իհարգը չպետք է խանդրը։ Բայց իրես իշկ ասեմ քեզ, Ալեքսանդր, իհարգը ինձ արիչ քեզ խրատ չի ասնի, բայց թե ինչ խանչլի փորձված, որը թասագին մարդ է։ Այդ յուղացիներին շատ էլ վստահել չի կարել։ Յուղացիներին որդիս շատ էլ վստահել չի կարել։ Նրանք ամեն բան մեծացնում են, լուն ուղտերիշի։ Ճիշտ չեմ ասում սաղ, ասացը ճիշտ չի, հա? Ու մեկ էլ կխոսան, կխոսան, ու ոչ ինչ են չես պատկանա։ Վայ, եթե մեկի կողը մի քիչ խոտ տրծեց իրենց այգու ծայրից, էլ իսկ ու գանգատ, խալմաղատ, հեմի որ պաստավան գա գյուղումը, Ալեքսանդրը գյուղացնելի պաշտպանն է, նա ինպես է անը, որ մարդ կարող է իր պարտքը չտալ, թե կուզ մուրհակը տված լինի, փողեն էլ ստացած։ Ինչ իմանամ ախպեր, այնպեսի բաներ են ասում, ասես Ալեքսանդրը հրաշքներ գործելիս լինի։ Չէ, որդի, չէ, դու դրանց այդ հասկացրու, թե չէ քո ժամանակով կկորչի, դու ոչինչ էլ օգուտ չես ստանա։ Ճիշտ չեմ ասում Սահակ-բեկ։ Իհարկե, ձեր ասածն է ճիշտ։ Իհարկե ճիշտ է, ախր դու դրան այդ հասկացրու է, թե չէ իրա թանգագին ժամանակը, որ կործվի է դյուղացներին։ Հայրիկ, մենք իչնում ենք այգին։ Հա՞, լավ,
Գնացեք, չան աշխրվել. Ուսեցի, բայց երևի դուք մտքով դեռ ես գնացնել։ Այդ մարդիկ իրեն ցավերն էին եկել փակնելու։ Միթե ձեզ չեն հետաքրքրում նա ծուշտը։ Ալեքսանդր Սահակյան, ինձ թվում է, որ դուք երբեմն ամեն ինչ շատ եք մեծացնում և սրտի մոտ ընդունում։ Ինձ միշտ կրկնել է, որ գյուղացիք լավ կա, լում ուխտեն շինում, դիտման պաղկատ եմ ձևանում։ Ձեզ խապել են օրիորդ։ Դե խոսեցեք։ Երևի սսկալի բաներ եք պատնել։ Ախ, դուք ֆանտազիոր։ Թերես, կուզեիք արդյոք իմանալ, թե ինչ էին եկել ինձ պատմելու այդ գյուղացիները։ Պատմեցեք։ Նրանցից մեկն օրինակ, այդ Բաղդասարամին։ Ճանաչում եմ այդ ծերունուն, հաճախ են ամեզ մոտ գալիս ընծաներ բերում։ Ահա այդ բարի ծերունին, որ ձեզ ընծաներ է բերում, իր տանը, իր երեխաներին ուտելու հատ չունի։ Այգին շուտով ձեռքից կխլեն, կողնեն, որովհետև ինչ որ պերք է ունենում, մի մասը, մի մեծ մասը տալիս է ուրիշի։ Ես չեմ հասկանում, իսկ ինչու է տալիս, հարկի փոխարեն, կամ գուցե պարտքեր ունի։ Այո, պարտքեր ունի։ Մի ժամանակ, երբ նևորումն է եղել, մեկից պարտք է վերցրել 100 ռուբլի, իսկ ստորագրությունը տվել 150 ռուբլու։ Բայց դա խո անիրավություն է, անգթություն։ Միթե այդպիսի մարդիկ կան մեր գյուղում, անշուշտ հայրս չգիտե այդ բոլորը, պետք է հայտնել, վստահ եմ, որ կօգնի թշվառներին։ Եվ դուք դրանց դեմ է, որ կրվել եք ուզում, դրա համար է մտածում եք գյուղում մնալ։ Այո, դրա համար։ Դուք հերոս եք, ահա թե ինչ։ Ես հիմար է, երբ մտածում էի հանել ձեր գլխից գյուղում մնալու միտքը։ Որքան լավն եք դուք Թերես, և ես որքան սիրում եմ ձեզ։ Եվ ես… Խոսիր, խոսիր, Թերես, խոսիր։ Դու տեսնում ես, չէ։ Բայց ես պետք է մնամ գյուղում, լինեմ գյուղացիների պաշտպանը։ Ինձ հետ եք դուք։ Ես կօգնեմ քեզ։ Թերես, իսկ ինչ կասեիք, եթե այդ վաշխառում հայրս լիներ։ Ձեր հայրը, այդ բարի ծերունին, դուք կատակում եք։ Մարդու արտաքինը խապուսիկ է։ Չի կարող լինել ոչ։ Թերես, եվ եթե դու ինձ սիրեիր, նույնիսկ շատ սիրեիր, կխնայեիր հորս։ Չգիտեմ, անհավատալի բաներ եք ասում, փորձում եք դուք ինձ, ձեր հայրը չէ այդ աշխարհում, դուք այդ չէիք ասելու։ Դուք ինձ չեք պատասխանում, Թերես։ Պատասխան… Ավազակ, ավազակ է, թեկուս… Թեկուս, նա ձեր հայրն իսկ լիներ։ Ես գում էի։ Ներիր ինձ, Թերես։ Ոչ, վաղ թե ուշ պետք է իմանայի։ Ինչ է օտալի բան, հիմա սկսում եմ հասկանալ ամեն ինչ, հորը ստիպումներ, որքան, որքան ամոթալի է։ Հայրն է, և մեր մեջ չի կարող լինել ոչինչ, ուրացեք ինձ, և եթե կարող եք, ներեք ինձ, բայց դուք ինչ ունեք նրա դեմ, չէ որ նա ձեզ սիրում է։ Նա և մեր պարտատերն է, Թերես, և այս տունը, այգին, բոլորը նրա մոտ գրավ է։ Թերես! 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 Այս…
Աշան, իմ ձերքն է խնդրում քեզնից։ Վայ, այդպես հանկարծ։ Եվ ես մերժեցի։ Մերժեցի, ինչու, չէ որ ինքդ էիր ասում, թե… Որովհետև չեմ ուզում քեզ բրկելու գործիք դառնալ։ Այդպես ուրեմն, պարոն, վճրել ես ինձ հետ գրվի բրվել, հա, փորձիր, ես ոչ ուշքան մեգամիս և այս տունը իմն է լինելու, դու այս գիտեիր, հա, գիտեի նաև, որ դուք մի գծուց վաշխարու եք, և ամբողջ գավարի հարստահարողը, արեք, վաղնիս կարեք։ Սաշա, Ալեքսանդր, Գրիգոր աղա իսեր ասում։ Հերիք է, այս լացիրակը շատ է առաջ գնում, պրիսյարժնի, իմ դեմ կրվե, տեսնենք թե ինչ պիտի անես, հորդ ու մորդ ինչ պիտի ուտացնես։ Իսկ առայժմ այս տանտերը ես եմ, համեցեք։ Հիրակ! Սաշա, դու մեր տունը կանդեցիր։ Նա այլևս մերը չէ, հայր։ Կոտորվեք դուք, հա, մայր, այդ թերես ճան, ինչ է գարքես, չվերջացրին, ինչ է, ծոր են դատարկել է, չէ, բերում են հա բերում, համատեղ նարել եմ, ծարաները կհսկեն։ Հայրս գնել այդքան ծորենը, ինչ պետք է մեզ այդքանը։ Ես ինչ գիտեմ, հալված սախելու համարը։ Գուցե իր պարտքով տված փողերի տոքոսներն են։ Ինչ մեր բանն է, կուզի թող տոքոսները լի։ Հորդ գործերի մեջ ես ոչ խառնվել եմ, ոչ էլ կխառնվեմ։ Ուր ես թոզոտ զալը մտնում։ Ոյ, ոյ, կամաց։ Խանմ, վաղեն ուրա, եղացիք սպասում են է։ Բայն չեն սպասում, թող գնա, նելի։ Չեն գնում, ասում են, աղի հետ գործնենք։ Իրա օթախում չի։ Չէ, մտիկ տվ, ինդեղ Մարտիրոսնա։ Դե թող սպասեմ, ուր որ է կգա։ Աչքիս։ Անցկենալից հերի կլազին ասա միսը կրակին դնի, էսա գալիս ես։ Աչքիս։ Ադա քաչա։ Աղի։ Ես քեզ չեմ ասել, որ հետև ես կարչին աչքներ են շամորդիկը, որ քիցկերան իրենց խալմաղալով, ասա չեն չանեն։ Գրիգորան ասում է խալմաղալ չանեք։
Հասածներս արիր։ Բաս չէ անի, կանչեցի ամենքին կգան, այնպես ուրախ էին որ։ Իմ մար լինելուց է, նստիր։ Ջղտ աչքիս։ Ինչքան է։ 500 մարետի, հենց որ փողերը 10 ձեռք քաշեն։ Իսկ գրած ինչքան է։ 703 մարետի, այս մեկը, Կարմիր քարեցի Սարուխանինը, 150-ը կտանք մեկ տարով, տոկոսն էլ վրեն խփած 218 մարետի։ Էլ ինչի 7-ը։ Դենց պակաս թվերն են ապ։ Այս սատանան ես ամա։ Այս մեկը քիչ զոր էր, շատ գրել չեղավ, կարդալ էր ուզում տա։ Բա 200 ուզեց, հետո մի սահա չանա խպելուց հետո հազիկ թողեց, որ 250 գրեք։ Ինչի։ Ես փողը չոլուն եմ գտել, թե նրա հորն եմ արտակար։ Էդ ոչ ամորդին է։ Սարիկած սմբատը։ Էդ հրա վարհոգրել ես։ Այդա չաչալ։ Բայց ես չեմ ասել, որ մեր գեղացոց հետ գործ բռնելիս առաջ ինձ հետ խոսես, էշն ես եղել, էշ։ Բա դու չես իմանում, որ Սարիկեն սմբատի տունը մեր տանը կպած, ա։ Գիտեմ, ոն չգիտեմ, Գրիգոր աղա, բա որ չլավ ես ինչ անեմ, է։ Ադրիդեն գցի, չեմ տալի և ոչ մի կոպեկ։ Իրա տունը գրավ կդնի նորին ժամանակ։ Բա որ գրավ դնի, ես դրա մեջ ինչ հոգուտ ունեմ, որ։ Այս շուն ես համահա։ Ես քեզ պակաս եմ գոհացրե, 50 մանետ կտամ, թե Սարիկեն սմբատը մեկ ճամ կես ընկնի։ Մաստուր, հրես այ, ձեր քաշած տունն էլ գրավ դրած, փողն էլ ես տվի, որ դու տասմից։ Այ, հարամզադան ես եղել, հա, տամ աղբեր, տամ, հալալ է։ Ստե ոնց եմ մաղս էտ բողից լենացնում։ Աղա, գեղացիք։ Ինչ։ Ասպեմ գեղացիք։ Դող սպասեմ։ Չեմ իս պասացրա, Գրիգոր աղա, խեղջ մարդիկ էր, օրը ճաշ կտարնա, գործեր ունեմ, պտի գնա։ Բաս տարոտախ զգալիս եմ։ Ախար, դե խաչատորը խաչքարը հաշիվ ա տեսնում է։ Լավ, թողան։ Ահա։ Թերես, Թերես ջան, որ գնաս դուրս կարդաս լավ չի լինի, հիմա այստեղ գյուղացներ են գալու, նրանց գալու մաղալա քեզ խանգարի։ Հայր, այդ գյուղացիների մեջ Բաղդասարամին էլ կա։ Բաղդասարամին, չէ։ Չի բոր։ Դու բան հասկացար։ Պարիշնըն հիվանդա երևում։ Հիվանդա երևում։ Են ավլակատին։ Մեկը մնաց, 150-ը գրենք դարով, տոկոսն էլ վրեն խփած, 218 մանեթի։ Լավ, դարդող ստորագրենք երորան գբերես, փողերը կստանաս։ Ջուղ տաչկիս։ Բաղդասարամի բանը տեղան խոսր հետները, մինչև ես վերջացնեմ։ Ջուղ տաչկիս։ Համա բաղշեն չմտնեն և հալվաղել էլ չանեն։ Ջուղ տաչկիս, չէ, քուչուր մգը մնանք միջև նրան կար։ Չլի դա էլ է պատմել։ Սպասի։ Ես քեզ ենհենց թերցնեմ, որ։
Ինչ է, ուզում եք թազացնեմ? Հա, աղաջան, հա, աղաջան, ես մի անգամ թազացնես, կերջան, աղաջան, չէ, չեմ գրող, փողերս բերեք, գործերս հավաքում, գնում եմ էստերից, ենա ձեզ նոր ադվակատ է եկել, քանինակը էլ ես ինչացու եմ, ես ձեզ կողոպտում եմ, ես ձեզ զրկում եմ, ես պիս մարդ եմ, այրեն լավ մարդն է գելա, թողնա առանց տոկոսի տա։ Դե ինչի ես մեծ վրա բարկանում, այ Գրիգոր աղա, մենք սկինը երբ ենք նրատ երեսը տեսել, եթե չէ ինչ փող ունի, որ մեզ բարկ տա, դու ես միշտ լավություն արել, ես անգամ է։ Դե չեմ կարող ասացի, գործերս հավաքում գնում եմ էստեղից, ես էլ կուտարյա փողերս ձեզ մոտ ստիաբարով չի անում, ինչի ես խազնադար եմ, յա միլիոնատեր, չէ, ասացի, գնում եմ, է, գնում, փողերս հավաքում գնում եմ, հուր, հավիտյան, գնում։ Մեզ վրա եզուր ես նեղանում, աղա, չունենք, որ դեղից տանք, մի քիչ մաջալ տուր, տոկոսներ վրան եք, մինչև եկո համար բերքը կհավաքենք կտանք. Ասես ես էլ եմ կեզ պարտական, դոբա դու խիղ չունես, ես ինչ ունեմ, ինչ, որ հլա ուրեցացն ձեզ մոտ կրացնեն, հլա գրացել եք են լակուտին էլ կանգադվել, դե ես ձեզ կողոպտում եմ, ես պիս մարդ եմ, այրեն լավ մարդ եկել է, թողնա առանց տոկոսի տա։ Եթե ով ատենց բան ասել, աստված, երկենք, բա մենք երախտիկ չունեն։ Այ Գրիգոր աղաջան, յանի որ ուշ չտարսնես այդ երեխուն չինի որ, ով ինչ ուզում ա թող ասի, թող խոսա, էչեզ ինչ կարանանեն որ այ Գրիգոր աղաջան։ Իհարգե, դու նա ուշուն նա որ, համա ես ձեզ համար եմ ասում, ձեզ եմ խրծում, որ այդ տեսակ մարդկան ձեր մեջը պահեք, էլ ինչպես մարդիկ դժար ձեզ լավություն է, ինչի գժվել է, որ համ լավություն անեն, համ էլ խոսք ուսեն։ Բա մենք ինչ անենք քեզ մատաղ, հոգերից դուրս չենք քշելու։ Դուրս կքշենք։ Յա։ Աբա, աբա մի նստեք, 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 նստեք։ Հասարակությունը որ կամենա, չի կարա թողչիլի նաչալիգին, յա գուբերնատորին, հես մարդում մենք մեր հասարակության մեջ չենք ուժի, ինչ կասես Մարկոս։ Դե բա ինչ ասենք այ Գրիգոր աղաջան, դե ախար դե մի պատճառ պետք է լի թե չէ, ախար այդ մարդ հես կան ժամանակ որ մեջինա մի պիս խոսք ասե, մի վնաստվե, յա։ Չող վիետել, ընկեր են, ասում են, իրարդում գնալ գալ ունեն։ Պատճար, ես նարինց է լավ պատճար, որ պատվական մարդկանց անունն է կոդրում, զրպարտում է, եթե չէ խրովություն է կծում գեղումը։ Ոնց կրնի այ Գրիգոր աղա, դե կարող ակնություն անեն, չեն ասի թե այդ մարդը ինչ արել, որ ուզում են գեղի տեսնեն։ Չէ աղաջան, հոգուտ մատաղ, դե տլելու բան չի աղաջան, մենք չենք կարա, բան չի դուս կա։ Այ միամիտ խալխն է կլել, դա իմ շատ վերջնաց են այյողումն այյողումը չի, այ ճակատս բացա, ոչ ոգից վախչուն եմ, ոչ գողություն եմ անում, ոչ էլ հավազարություն, էլ ինչի պտի վախեն ա, դո հանակարի հայվաններ, հանակ, ինչ հանակ չի աղայա, չէ, հեվնաշունի, այ Քրիստոնյա է, ինչ կան ձերքներից սլավություն է գալիս պիտի անեն, թող ես տարյալ փողրես ձեզ մոտ մոնա, ոչ չէ, դե գրացեք, խաչել է ծազում է։ Շատ չնույակալ եք աղաջան, աստված է։ Ասեք թող վեցիլները տազացնի։ Աստված երկարկյանք։ Գալուստ։ Համմե։ Դո բարդքին ինչ կան էր գալուստ, հա։ 125 բան է, չէ, 125, ուրեմն գրել կտաս,
200. Ja, aber des Tages bodorin moratseles. Ոչ բաղիցդ մեզ պտուղ, եգիրի, ոչ զատիր մի կարը, բա ինչը մեր փողերը հենց այնպես մուֆտա պիտի պարկի մոտըդ, 200 եմ գնաս։ Մեզ ինչ կրակի մեջ կսեցիր, Գրիգոր աղա, բա մեր տանը երեխեք չունենք, բա Մարկոսից ավելի տոկոս։ Յա, դու որ դեղ գիտես, որ ես Մարկոսից պակաս եմ վերցնելու։ Հա մեր Մարկոսը մարդ է, դու ինչ ես։ Մարդը գիտի երախտի խլավություն, էլ զածքին, ջրոխնեքին, էլ նոր տարուն, էլ ներգածուն, խոզի ճուտը, կարը, հա, քոնը ինչքան էր Մարկոս ջան, քոնը 75 էր, չէ՞։ Հա, աղա ջան։ 75, ուրեմն գրել կտաս, 125, 25 մանետ պակաս։ Շատ շնորհակալ եմ։ Էլ չաս ես դեմ ենք լավուչը երախտիքի մանետ եր չեն։ Ախր իմ ինչքան գրել տա մաղ կոնա 200 չի գրել գտաս 300 այնչա քեֆի չեկա բա մի դա չի կանչեցի արտես ընձես չեկա այգիս փորես փախար Գենսլավ ինչ օրս մի խիրելա չեմ տեսել, 300 եմ գտաս։ Բասետը էլի, համ էդքան տոգոստամ, համ էլ գամ մուֆթա բան եմ քեզ համար։ Մուֆթա, դոբա ես քո հորն եմ պարտական յաքեզ, դոբա քեզ տվածս փողը իմ կնգա աղջկա բերից կտրաչի, Իմ հալալ քրդի խովն աշխատացի, հարամ սադա, ոնց ես եկուցիվը ծուտ դամ վեքսիլըդ, դունը տեղըդ վեր գրեմ, տավարը ծախեմ, կես չոլերը կցեմ, հայ ես սեր մարդասողին, էտա էլի իմ առած լավությունը, ձեզ պես դեր պետք է կաղցած շան նման սատկեն, որ հասկանան թե ինչ բանը լավությունը, դե գնա ես սատից փողերս բեր, 200 մանետը, իր տոկոսով կթի ու բեր, թե չես բերել, աստվածը մգա, տակի տեն, պալասնել կաշել կտամ տո, հարամ զադա։ Ախար ինչ ասի աղա, առածս 100 մանետ չի էլի, մի տարում 200 շինեցիր, ուղ մի նեղանում ես վրես, որ չեմ եկել քեզ մար մուֆթա բանել, եթե չէ, գարը, գինի, ընծա չեմ բերել, ու 300 ես շինում, Բա ես մեղկը չեմ, ուզում ես երեխեք ես կոտորվել։ Դո ինձ ինչ ախմախ, թե կուզ բոլոր էլ շան նման սատ են։ Բա որ տենց հա, էլ ուր ես մեծ-մեծ պրտպրտացնում, ուր ես ձենըդ գլուխըդ գծում։ Դե գնա, այդ սատից փողերս բեր, թե չես բերել, աստվածը վգա, տակիտ են դոշակնել, կաշել գնամ Արեք, ոյ այախչի, ինչ եղավ քեզ, գույնըդ գցել ես, ես իմ ագնամ մորըդ կարչեմ։ Ուրեմն ճիշտ է այդ բոլորը հայր։ Հա, ինչ արդես, ահա, դու մեզ լսում էիր, հա, ինչ ես խարմույ մարել դրական գործերի մեջ, դիմացըդ կոպի, ամտարշ ճուղացի դրեն, դու այստեղ նստիր, ես իմ ագնամ մորըդ կարչեմ։ Հասել եմ ուզում քեզ հետ հայր։ Հոսե, խոսի, թե հիվանդ ես գնա քաղաք մորդ էդ, թե քաղաք չես ուզում գնալ, ես տեղի բժշտին կանչեմ, ասա, ասա, չլի թե փող է ուզած էդ, դու գիտես, որ ես կես համար ոչ ինչ չէ գնայի, ես մեկ, ես երկու, ես երեկ, ես չորս, ես, Բավական է, դու ինձ միշտ երեխայի տեղ ես դնում հայր, ամեն ինչի վերջը կա։ Ուրեմ
Ամեն ինչ է ուզածդ։ Չլի էլ են լակոտի մասին, հա? Սիրում ես նրան ինչու մերժեցիր։ Չուզեցիրի պրից պրկետ ու գործիք դարնալ։ Ումից, օրյոր, ումից, նրանից, այդ լակոտից, ավելի շուտ աշխատիր նրան պրկելիցից, հասկանում ես, նրան, որի թոզությունով երկիք կբարձրանա։ Թող երեխայքներ տերես, կարդացած դրոմանների միջից վերցրած խոսքերը թող, սիրում ես նրան գնա, ես որ չեմ արգելում, հակառակը, ես ես որքան բարի եմ և ներողամի, նա ինձ անպատվեց, նա ինձ ավազակ կոչեց, բայց եթե դու կամենում ես նրա կինը դառնալ, ես ամեն ինչ կմոռանամ և հոժարությամբ կտամ, էլ ինչ ես ուզում, այ աղջիկ։ Հայր, ես ուզում եմ, որ դու զղջաս քո արածների համար և չշարնակես այդ կեղտոտալ հեսը, գյուղացիներին կողոպտելը, ամաչում եմ, որ քո աղջիկն է։ Ամաչում ես, որ իմ աղջիկն ես, այդպես ես խոսում, հորդ հետ, որ քեզ համար ոչինչ չի խնայել, այդ է քեզ ուսման տալուս հետևանքը, հա, լավ, լավ, այս հետ դու կտեսես, թե ինչ է նշանակում հորը դեմ զինվել, նրա գործերի մեջ խառնվել, թե հերիք է, հերիք է, անզգան, ամաչում է, որ իմ աղջիկն է, զատ հերիք! Հերիս ջան, Հերիս, ոյ քորանանիս, աղջի ինչ է լավքուս, Հերիս, Գրիգոր, գնա, ամաչում էր, որ իմ աղջիկն է, Գրիգոր աղա, ամաչում էր, որ իմ աղջիկն է, Գրիգոր աղա, ամին զաքարը մարգարը եկել են կանչեմ, ամաչում էր, որ իմ աղջիկն է, ես էլ են թուղթը, որ ասացիք, բա խնական չէ, իմ աչքի, իմ գլխի վրա է գետի, բարով հազար բարի գետի, բաս էլ պես էլի, Բաղդասարավի, ալա բաս պարտետ կաներ, նամ չոր կլի, հա, ինձ վրա գանգատ է գանում, էլի, սուտն է գելի կաշտալիս ես ձեր հալովս, հայ գիրի աշխար, նստեք, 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 դո, բատու չէ իր, որ եկել աղացանք, պաղատանք է իրանում, ասում է, լավ, լավ, նստիր, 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 թուն ձեր նամուսին, հա, լավ, լավ, նստեք, նստեք, բաս դու բեհայա, դու չէիր, որ կնգանը տուղարգել էիր, էլ լած,
գոծ, աղաչանք, պաղատանք. Էլ ինչ ես նիղանում, աղա, ենա սդումը կաս են էլի, թե մենք ես են քան ենք պարտական, ինչ կան գրածավ եք սիլումը, յա թե չա չէ։ Յա, էս զաքարը չի, հա էլի, զաքարնա, այդ ես չեզ վրա թոպուտվանք եմ բարեցրել, բողազիսըտ վրել հուպ եմ տվել, չեի ուզումն չի ձեր կաշեց, ճիշտ չեմ ասում մարդիրոս, մարդիրոս! Հանը, եմ աղա ջան, ես մարդիկ են, թող չունեն որտան, բախշի թող գնա, մեղք է... Թող որ չունեն, ընչի չէ գան ինձ մոտ, գային ասեին Ղուրբան Գրիգոր աղա, չունեն, խեղջ են, չեն կարող տա, դո քաղցր խոսքը աղա ճանք են, են, ոցին էլ բնից կա. Բարգոս արամի, մի արի նստի։ Այլ, այլ նստի բարգոս արամի, այլ։ Նստի։ Նստի։ Բարվասար ամի, յանի ասասներս ճիշտ չի, ես կեզ քիչ լավություն եմ ահել։ Յանի որի հայդ է աստված երկարկյանք տա, համան դա ասմեն թազազագով, դվեք էլ սովա ուտելու հատ չունե։ Թոր չունեի կայք ինձ մո, եթե ես ձեզ ուշուն ստայի, դուրս անեի, նորեն ժամանակ գնայիք էդ լակոտիմ, դո հայվան։ Ես եմ էլի ձեր հին բարեկամը, թե ենդ հազայեկաց լակոտը։ Ել ուր եք հայ, հարայ, բազել դրամով։ Դու ես որ ուզենամ, վեքսիլներըց սուդը տամ, ունեցած չունեցածներըդ վեր գրեմ, էդ Ալեքսան բեկը ձեզ կազատի։ Համա իմաց եք, որ ես էդ մարդը չեմ։ Ես չի կուվեքսիլը Բաղդասարամի, ես եմ կունը մարկար։ Բագործես սուտն է իրտվե գրիքորաղա։ Դո բադու չես իմանում, որ սուտ յանալա ձերումս նաչալնիգներ գուբերնատրներ, գործետ եդեմ վեցեր։ Շնորհակալ եմ, Գրիգորա։ Դե լավ, լավ։ Շնորհակալ եմ։ Ես էլ քոնը, Զաքար։ Լատենամ։ Դրդ, լատենամ։ Ոնց ես եք ուծև էց սուտը դամ վեքսիլը, բաղը ձյարիցը թրցնեմ, հա։ Հետ Ալեքսան բեղը կես կազատի։ Դե հիմի երեք կել ձերքում սեք։ Հպրդաց եք ինչքան կարակ, ձեր չեք կաշել, պտիտանք։ Արիկ եղեցի առակինի հանգեր մարդու, որ բարցրացն է աստիճանը միշտ էր մարդու, որ բարցրացն է աստիճանը միշտ էր մարդում։ Արիկ եսի առաջերի… Գրիգոր աղա, դե պրծի, մի տանչի, մեղք է, էլ հոգի չմնաց վրաները։ Լավ, հետ էլ ինձ։ Ես չի ձեր վեքսիլները, ես մեր, ես երկու, ես էլ երկ, ես է չէ, դե մի տեսեք, ես մեկ, յով,
Ես ինձ ես ինձ դեհ մի գրացի հայերա ես ինչ արքիվա ես վայ ես վայ ես ինձ ես այս գրիգորագի ուշ մարտա այդ դեշի մեքշինա վայ յա վայ ես շունեմ վայ ես մարչեմ բաղա շնորհակալ եմ բաղա որ ես որտով ես գլուխս հետ գարփիս աղա ես պարսկի տակ Եկա, եկա։ Դեհմի ամի, Զաքարու մարքան, ես նեկեք ու ես թղթին ձեր քաշեք։ Ձեր քաշեք։ Էդ ինչ թուղթ է, Մարգիրոս։ Պիտի ձեր քաշեք, որ Գրիգորագիցը պահանջ ու գանգա չունեք, որ Գրիգորագեն ձեզ լավություն արել, դուք էլ շնորհակալ եք։ Էդ հարգավ, բրավո։ Յանի որ ձեր քաշեն չլի։ Ադա քաչա։ Ինչ ես կպել այդ խերդերից։ Կուզեն ձերք քաշեն, չեն ուզի չեն քաշեն։ Բայց եթե երկը, եթե գիտեն երախտիկ, լավություն։ Հալբատքի, բա ոնց, համ պարտենիցը պրսնեն, համ օրտող չլեն, կուր ոտներն էլ չպաչեն։ Չէ, չէ, ամի, եկեք էստեղ ձեր քաշեք, արի։ Դուք աստվածը քաչա, սաղոտ հազար եքսին չի։ Ադավա դու քորեքս, հասարակ թուղթը վեքսինի ճոգում չես, Այերեն Զաքարը կարդալ գիտի։ Դուր Զաքարի, Զաքար կարդա։ Որ Զաքար, գրագ եթես կարդա, մի տենանք ինչ ա գրած։ Բ, հա։ Շ, հա։ Վեքսիլ չի, շնորհակալության թուղթը։ Բա որ ասում էի։ Դավար որ վեքսիլ է։ Ասում եմ, ինչի՞ չեմ դերի։ Ես էլ ձեր կքաշի, ինչի՞ չեմ քաշի, ո՞։ Արի, արի, քաշի, ահա։ Ես դու մարդիրո։ Արի, ասա։ Դրի քրա։ Յանի մենք ոչ դուս կանք ու լավության տակից են։ Աստի հեչ, ձեր տվածով ոչ ես կհարստանամ, ոչ էլ չտվածով կյասի բարամ, կեվ աստվեց այց, հայ Քրիստոնյայինք, ինչքան ձերքներից լավությունը գալիս պիտի անենք, ավիդարը նասում և թողում է սպարտից մեր, որպես ես մենք թողում դերոց պարտապանած։ Վերն ամեն Աստված Գրիգորագին երկար կյանք։ Գրիգորագին երկար կյանք։ Կարճ, կարճ։ Զաքար, Զաքար։ Դեհմի, պարոն Ալեքսան, ինչ որ ձերիցդ կգա, արա։ Այլ ձանձրալի է այս գյուղը, միշտ մի ունեն դեմքերը, ոչ մի շրջը, ոչ մի կուլտուրական կյանք։ Կուզեի մտատ չլինել այս կրվի մեջ և կամ ճանաչատ չլինեի նրան, հասարակության համար գործողը չպետք է կապվի։ Ոչ ուքի հետ, ոչ ուքի հետ,
Հրկովիչ։ Մատվե է գորիչն է գել։ Աղի հեծ ալվը խոսում է։ Լավ։ Գնացիր տանութերի իտևից։ Շատ ունց։ Հմի կգա աղաջան։ Հմի։ Ներեցեք, սպասեցնել տվի ձեզ, բարև ձեզ, պարոն Ալեքս։ Բարև ձեզ։ Ահա ձեր ուզած սղթերը։ Շնորհակալ եմ, բոլորն են այստեղ։ Բոլորը։ Գիտեք, ամբողջ յուղը գրեթե ոտքի վրա է։ Բոլորը հետաքրքրվում են, թե ինչ կլինի վերջը։ Բոլորը սպասում են դատի սկսելուն։ Եվ ես ուրախ եմ, որ մեր զարգացածներից մեկը վերջապես մտածեց նվիրվել գյուղացուն, բավականանալ չոր հացով միայն թե գործել այնտեղ, որ թանձր խավարը լույսի շարավիղի է կարոտ։ Ձեր այդ քայլն արդար և մեծ գործի համար ոգևորում է ինձ և շատ շատերին։ Հեշտ է ասել այդ, բայց ինչու կեղծել։ Երբ զգում ես, որ այդ կռվի մեջ կորցնելու ես շատ բան, գուցե եվ ամեն ինչ։ Բայց ենթադրել, որ դուք ետ կկանգնեք, որ զենքը ցած կդնեք, որովհետև ձեր անձնական… Ոչ, ետ կանգնել չեմ ուզում։ Ահա բողոքագիր։ Աշտարը դեզավորին աշուշտ։ Ոչ, Գրիգոր աղան արհեստով վաշխարու է, նրա տեղը նահանգական դատարանն է։ Հերիք է, այդ տղա, հերիք է, մի ժամ է սպասմում, որ դու զգաս, տանութերն էլ խո, երիվելի փիլիսոփայական ծարեր եք արդում գլխիդ։ Սահակ մեկն ասում էր, որ գանգատ ես պատրաստում, հա։ Այո։ Պաստոյ եղբայր, պաստոյ, ախր ինչու ես ուզում չցաված գլուխդ ավետարանի տակ դնել, հա։ Ախր քո ինչ գործն է վնասվում։ Գրիգոր աղան էլ ոչ այնքան անիրավ է, որքան դու ես ենթադրում։ Թողնենք այդ խոսակցություն, Մատվեյ Եգորիչ։ Ինչու, ինչու եղբայր, թողնենք, ինչու, չի չաղված եմ տերել հորդ հետ, որ նրա փորձանքի օրերին անտարբեր մնամ ես։ Լավ, լավ, արի հենց օրենքից չխոսենք։ Դու որ գանգատտաս, ասենք փաստերել գտնես, սուդը կնանի, դրանով խո հորդ պարտքը չի բաշվի, խո գյուղացները չեն ազատվի իրենց տարիքից, հա։ Սաշա, են մարդը տոկոսիցը հրաժարվում է, հլա մի 500 մանեթ էլ պարտքի գլխիցն է զիջում, էլ ինչ ես ուզում։ Ահա, լսի Սաշա, բրատիշկա, արի քաղցրտեղը կապենք, վերջացրենք գնա։ Ես առաջարկում եմ հաշվել, մի կերպ գործը կարգադրել մեր մեջ։ Իսկ դուք պաշտոն ունեք նրա կողմից։ Այդ ոչինչ, դուք ու պայմանները ասա տեսնենք, հետո իմ պարտք կլինի գնալ նրան համոզել, էլ ինչ ասում հաշտարար դատավոր եմ, չէ որ վերջի գործը ինձ մոտ է գալու, չէ։ Այդ դեռ հարց է, Մատվեյ Եգորիչ, կան գործեր, որ հաշտարար Ատյանին չեն ենթարկում, այլ ուղղակի գնում են քննիչի մոտ։ Ինչ, դու ուզում ես քննիչ, հարցը ինչ, պաստոյ եփ, պաստոյ, ինչ համար է պետք քննիչ, մարդասպանություն է, քրեական գործ է, ինչ է։ Գրիգոր աղան արհեստով վաշխարու է, նրա տեղը նահանգական դատարանն է։ Ոչ մի ռաս, սուրպրիզ, դու ինչ է, ուզում ես մարդու սիրտ քշելտաս, գործանես, հա, փաստեր ունես, փաստեր։ Փաստեր շատ կան։ Երևի դու ես ուղի, չէ։ Լավ է, լավ է, ակրուժեսու, Սիբիր! Այժմ Սիբիր չկա այդպիսիների համար, արեստանցկա է ռոտը։ Տո-տո-տո, հոչ ես գժմե, են ձեր մարդում, թերեզի հորը, դու չորդ պաբերի, կաս, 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 պաստոյ, պաստոյ, կաս! Լսի, դու էր արեստանցկի ռոտը, ակրուժեսուդը գլխիցը թանի, դու քո բարերարիտ։ Ինչպես է? Նրան թողել, գյուղացոց ծրտի պրտի խոսքերն ես ասում։ Ինչ է, մեծ գոնորար է խոսացել քեզ, դու կուզես Գրիգոր աղին համոզեմ, որ նրան ստվասի կրկնապատիկը, հենց էկ ու ցևեթ հրկի քեզ, հենց սրան ինչ կասես, հա։ Դուք նրա կողմից ուղարկված եք այդ առաջարկն էլ ինձ անելու։ Հա, հենց, հետո։ Իսկ ձեզ, ձեզ որքան է խոստացել այդ միջնորդության ստոր առևտրի համար։ Ինչ, Սաշա, ինչ, և այդ դու ինձ ես ասում։ Բաց, Մատվեյ Եգորիչ, Մատվեյ Եգորիչ, ինձ դաշարք,
բնակ բարել։ Բայց դես հա, էրի եմ ասում Սաշա, խնայիր գոնը ծնողներիտ, եվ էտո Թերեզային, ինչով է մեղավոր խերճախչիկը, որ ամբողջ օրը ողպա։ Անգուտ պետք է լինել նրան այդպես տանձելու համար։ Հեվ այդ! Մատվեի Եգորիչ, Սաշա, Մատվեի Եգորիչին էլ նեղացրիր, իմացար Թերեզի հալը, ախար Գրիգորան հոգես բադություն չի արել։ Հայր, թանկ է նստում ինձ իմ ուսումը։ Ես հետ առանդին խոսել եմ ուզում։ Ինչ է պատահել։ Սաշա, Թերես, իմ ուծունն ամբողջ իմ հոգին, իմ սիրտելիովին ոտքերի տարած։ Վերկաս, Թերես, հանգստացիր, Թերես։ Մի հեռանալ ինձանից չեմ կարող։ Բայց ես չեմ հեռանում, միշտ կուզեի քեզ հետ, երբեք քեզ լիցերում։ Ոչ, դու գնում ես, ես այդ զգում եմ, գնում ես ավելի միշտ, ավելի հեռու, և գուցե այսօր, գուցե վաղնից, երկաթը դուրն կկանգնի երկուսից միջև, և այն ժամանակ ուշ չեմ ունենա այլևս ապրելու։ Ինչ ես խոսում, Թերես, միթե քո ձեռքին չի անցնել այդ պատվարը։ Ոչ, այդ պատվարը մեր ընտանեկան պատիվն է, օրես մարմին, այդ իմ ձեռքը չի, այլ միայն քո, դու արդեն սկսել ես այդ գործը։ Դեռ ոչ, բայց այն թուղթը, որով պիտի սկսեմ։ Դեռ ուշ չի, ուրեմն, պատրենք այդ թուղթը, Սաշա, ուզում ես ինձ ստորության մովել։ Ինչու, ուրիշ պաստաբան չկա, միայն դու չլինես նրան տրորողը, Սաշա։ Ոչ, Թերես, ես կեզ սիրում եմ, առանց կեզ ինձ համար երջանկություն չի լինի կյանքում, բայց ուրիշների թշվառության գնով իմ կյանք քաղցրացնեմ։ Բերի բոլոր մուրհակները, որ ես կթվեմ մի արմի, պատրի և թուղթա գյուղացիներին, որ ոչինչ պահանջ չունի, կամ ետ տա նրանցից խլացը, թողնի իսկական պարտքը։ Չի անի, դժվարության ճիչերը չեն շարժում նրան, եթե նա իմ հայրը չլիներ։ Թող ուրեմն այդպիսի հորը, ինչ է նշանակում հայր, երբ դու նրան վատ, անարժան ես համարում, դա ինչ պարտականության ստրկություն է։ Գյուղն ես ուզում մնալ, գործել գյուղում, գնանք մի ուրիշտեղ, այնտեղ ցույց տուր, որ գործել գիտես, բայց այստեղ հորս, Սաշա… Ես կեզ սիրում, այդ չեմ կամենում ստորանալ սիրվելու համար, սերը մուրալ չեմ ուզում։ Վայ, Թերես ջան, քեզ մատաղ, վերկաց, Մարգո, ջուր, խմեր, Թերես ջան, թողեք, իմ ձերացած հայրը, սպիտակած մազերով, կանանավորի հագուստով, ահ, դու
Ոչ էլ ամբողջ։ Աղա! Աղա! Գեղացիկ։ Ներս կաց։ Ովքեր են։ Զարքարա, մարքարա, դե դուրս արա։ Ես եմ կանչել նրանց։ Դուրս արա։ Ես եմ կանչել նրանց, ներս ավիրի։ Բարև Ալեքսանդր։ Բարև աշխող ընտանուտը։ Բարև։ Ժամանակ դե որ կանչել էր եկանք։ Լավ է կարել որ եկել եք։ Ես ձեզ կանչել եմ որ Գրիգոր աղային գրած բողոքի տակ ձեր քաշեք, չէ՞ որ նա ձեզ էլ է եկել։ Դե մեր ձեր քաշելն ինչ պետք է որ իրեն չենք իմանում որ ես ձեր փոխարեն կստորագրեմ, դուք մերը դրեք։ Դե ես իմ բանը պրծած ուտում եմ, ես էլ գործ չունեմ։ Ավել ես ինչ վկայեմ որ դե մեր ձեր քաշելն էլ ինչացու է Ալեքսանդրեք, մենք մեր հաշիվը փակեցինք Գրիգոր աղային։ Ես էլ շնորհակալ եմ, Գրիգոր աղան մեզ գոհացրեց։ Սա ճշմարիտ Ալեքսանդրեք, եկան քեզ մոտ գանգատի, դե տալիք ունենք, տվինք պրծավ։ Մեկ սիրել մարդը ճրեց ու գցկա։ Ինչ են ասում, չեմ հասկանում։ Մի առաջ եկեք, առաջ եկեք, մոտ եկեք, նստիրամի, նստեք։ Դե, ասեք տեսնեմ, խոսեք։ Կացեք, ես դրուստն ասեմ ձեզ, սրանցի զուրեք կանչել տվել։ Այն օրը քաչար Մարտիրոս եկավ, սրանց տարավաղի մոտ, ինչ արին հալված մի քիչ խմացրին, տենան եկան թե աղեն մեզ գոհացրեց, վեքսիլները շճղեց։ Ճշմարտությունը սա է, պարտները բախշելա, որ էլ գանգատ չանեն։ Դե սենց ասեք, էլ ինչ եք դես ու դեն շուր տալիս։ Դուք հասկանում եք, հասկանում եք այս խաղը։ Սպասում էի։ Ոչ այդ չէ, ուրեմն մնում եմ ես միայն գանգատավոր։ Նա ինձ կասի քննիչի մոտ, ինչ գանգատ ունի կասի, ապերախտ երիտասարդ, չէ որ իմ փողով եմ ձեզ ուսում տվել։ Մի երկու կոպեկով ձեր հոգին ծախեցիք, դո սպիտակ մորուքից էդ ամաչիր Բաղդասարամի, այ մարկար, տարիքից էդ ամաչիր, այ մարկար, տարիքից էդ։ Հանգստացեք, դեռամ եմ բան կորած չէ։ Դուք կարծում եք, որ եթե չգանգատվեք, կազատվեք ձեռքիցս, հա՞։ Գիտեք, կեղծ վկայություն տալը, կաշարկ ուտելը, ձեզ ուր կհասցնի։ Ես ձեզ բոլորիդ քշել կտամ էստեղից։ Չեք գանգատվում, հա՞։ Կարծում եք, մի բաժակողին ձեր մուրհակներ պատրելը կազատի ձեզ։ Հիմարներ եք դու, հիմարներ։ Նա ձեր բերանը փակեց, որ ձեր քաշին այսուհետև ավելի լավ չերթի։ Ալեքսանդրեք, ինչի ես նեղանում։ Գրիգոր աղան քեզ էլ վատություն չի արեցել։ Իրապերն ով ասեց, որ հորդ պարտ կբաշելա, քեզ իրա փողով ուսումի տվե, աղջիկն էլ քեզ կտար թե… Ձայնդ կդրիր։ Անցյալ տարի չէր, որ գտանկովը տարավ ծախեց։ Հա։ Էլ մեզ ասելու բան չունես, Ալեքսանդր։ Ունեմ։ Լսիր, ամի, դու մեծ մարդ ես, ես քեզ կխնայեմ, չեմ պատժի, բայց քեզ վկա եմ կանչել տալու, ձեռքդ պիտի դնես ավետարանի ու խաչի վրա ու երթվես, տեսնենք այն ժամանակ ճշմարտությունը կասես թե չէ։ Չէ, ես երթում չեմ տա, չէ։ Քեզ կստիպեմ։ Զորո։ Զորո։ Երբ վկա կանչեմ, կպահանջեմ, որ բոլորիդ երթվեցնեմ։ Ալեքսանդր, քեզ մտա, յանի ինչի ես մեզ նեղը գցում, բա մենք կարանք սուտ երթում ուտի։ Բա աստված մեզ չի երի։ Աստված էլ կերի, հետո որ պարզվես թե սուտ վկայություն եք տվել, բոլորը սիբիրական կդառնաք, դե գնացեք, ձեզ բոլորիդ վկա եմ գրելու։ Ալեքսանդրեք, մեղք են, քորպա երեխաներ են։ Մարդը ստեղ իրան զրկում է, որ լավություն անի ձեզ, իսկ դուք… Չեմ ուզում այդ լավություն, թող չանի։ Ադապատուկ սկիցատի խելք էլ չունեք, դու ասենք թե Գրիգոր աղան ձեր պարտքը բախշեց, կբախշի, բաս ինչ կանի, վախն ընկելա ջանը, սուտիցը վախենում է, անենց անում, որ անիրավությունների ջոնդերը ծածկ, դու հիմի արավ, ինքն էլ պրծավ, բաս էլ պարտ չեք վեցնելու, յա ձեր բաղ խարապ չի լի, յա քյասատ տարի չի գա, դու ասենք թե աժդահան եկելա, գեղիցը մարդա ուզում տանի, որ սաղ գեղը կուրջ տա, սա մի հեքիա թե էլի։ Դու այսօր որ տվիր կշտացավ, բասեր չի քաղցածանալու ու ետ չի գալու ուտի, դե Գրիգոր աղան մի աժդահա էլի, այսօր վախիցը ձենը կտրեց, եղ կսեց մեր գլխին,
լավ ամար դարձավ, բաս չեք տեսել երեխեքը ոնց են խաղում, պիսո, պիսո ու բամպաչ են գլխովը տալիս, թնչողվա, պիս եմ ասումը տեն չի։ Այ դու ապրես Սերով ջանը, տենց հա, բա տենց չի։ Մեկ էլ ախալխը, կուզեք ձերը քաշը, կուզեք չէ, մեզ վկա ենք անչ է տալու, երդում ենք տալու, բաս ընչի, մենք մրդոնի ենք, հայ քրիստոնյա չենք, որ համ երդում ուտենք, համ էլ սուտ խոսենք, դո յանի որ սուտ էլ խոսենք, Սվեշչին, Սվեշչին հիմարա, չի կարա մեզ խոսացնելցու մեր սուտը բռնի, էն վաղթել խո սիբիրական կդառնանք, չէ, ինձ վկա գրի Ալեքսան բեկ, ես չեմ կարա ձերը Սավետարանի վրա դնեմ ու սուտ խոսեմ. Լակա, յանի որ երդում տալտվին, ես էլ չեմ կարա սուտ խոսեմ. Բասետ էրելի ձեր արջի որ զգնալը, էլ ինչ էիք մեծ-մեծ բրդում, դու Բաղդասարամի, այկը բրնենք արջը, այկը քերթենք, թե գնացեք, ձեզ բոլորիդ վկա եմ գրել տալու, թող ամեն բան ինձ վրա ծանրանա, գնացեք. Չալնիկից, Համան, շտապողական է։ Համանը ձեզ է վերաբերում։ Նահանգապետը հրամայել է անմիջապես ծերպակալել ձեզ, անձնել յասավուլների ձերքը և ուղարկել քաղաք։ Անբաստանված է իբր հեղափոխական։ Այսպիսի զենքով է կրվում հիմա։ Իբրև, հեղափոխական։ Այն ամենայնիվ պարոն տանութ էր։